Երևանի կենտրոնում օպերային հարող տարածքում 3 իրավիճակը բավականին թեժ էր։ Երևանի քաղաքապետարանն այցելել է օպերային հարակից տարածքի սրճարանները ապամոնտաժելուն, փոխարենը այնտեղ կանաչապատման աշխատանքներ են իրականացվելու։ Այս գործընթացի մասին քաղաքապետարանը հայտարարել էր ավելի վաղ սրճարանատերերին տարածքն ինքնակամ լքելու ժամանակ տալով։ Սակայն այս ընթացքում ընդամենը սրճարաններից մեկի սեփականատերն է ինքնակամ կատարել պահանջը, իսկ մյուսներն ընդհակառակը 3 ամեն կերպ դիմադրում էին։ Անկամ որպես բողոքի նշան 3 միացրել էին հեղափոխության օրերի երգերը Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի դեռևս դերասան ժամանակ հնչեցրած երգերը։ Բարբերաբար 3 վիճաբանություններ էին լինում սրճարանատերերի, սրճարանների աշխատակիցների ու տարածքում գտնվող քաղաքապետարանի աշխատակիցների միջև։ Բանը հասավ անգամ կարմիր բերետավորների միջամտությանը։ Մինչ այդ Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչ Արամ Մարտիրոսյանի ժողովուրդ օրաթերթը հետաքրքրվել է, արդյոք քննարկվում է սրճարանատերերին փոխհատուցման տարբերակը։ Նրա խոսքով ինքնակամ կառույցները փոխհատուցելու որևէ իրավական հիմք առկա չէ, իսկ սրանք ինքնակամ կառույցներ են եղել առանց օրենքով սահմանված ընթացակարգերի կառուցված, հետևաբար փոխհատուցում չի ենթադրում։ Ավելին, ըստ Մարտիրոսյանի, օրենքը հնարավորություն է տալիս քաղաքապետարանին ապամոնտաժման աշխատանքների ծախսերը պահանջել հենց սրճարանատերերից, համապատասխան հայց ներկայացնելով դատարան։ Սակայն Մարտիրոսյանն ասաց, թե առայժմ նման քայլի դիմելու մտադրություն չունեն։ Իսկ մինչ այդ նկատենք, որ Երևանի քաղաքապետարանը պատրաստ ում է կանաչապատման ծրագրեր իրականացնել նաև Օղակաձև զբոսայգում, այնտեղից ևս հանելով կառուցված բայց և չգործող սրճարանները։ Երևանի քաղաքապետարանից հաստատել են ժողովուրդ օրաթերթի տեղեկությունները։